Բարև, բոլորին եւ բարի գալուստ հարգելի հետեւողներ, մենք այսօր սկսում ենք բոլորովին նոր խաղ, ճիշտ է, խաղը նոր չեն առհասարակ, բայց մեր ալիքի շրջանակներում նոր խաղ ենք սկսում, խաղը կոչվում է Blue Dragon, ու ովքեր խաղացել են արդեն կռահեցին ինչի մասին է խոսքը. Blue Dragon-ը 2013 թվականին դուրս եկած Far Cry 3-ի spin-off-ն է. Ճիշտ է, համարվում է spin-off, բայց ուղղակի շարունակություն որպես այդպիսին ու առհասարակ ինչ-որ կապվածություն ուղղակի կերպով երկու խաղերը միմյանց հետ չունեն։ Սկսելու ենք ինչ-որ նշեցի Blue Dragon-ը, ուրեմն խաղը ստուգելու ժամանակ ես պարզեցի, որ ժամանակին ճիշտ է, իհարկե հիշում եմ, որ խաղացել էի, բայց անսպասելի էր իմ համար ամենայն դեպս, որ խաղի ֆայլերը մինչև այսօր, մինչև 2023 թվականը, ուրեմն սախրանից է եղել, իրականում ինքը սախրանից է եղել Ubisoft-ի սերվերների վրա ու խաղը ինձի առաջարկեց, որպեսզի շարունակեի, բայց մենք բնականաբար կսկսենք նոր խաղ, եթե ուշադրություն կդարձնեք թվականին, այդ ցույց կտա, որ ես վերջին անգամ խաղը խաղացել եմ 2017 թվականին 09 ամիս 16-ին 17-20 րոպեին։ Ընդհանուր ժամանակահատվածն ունեցել է 9 րոպե, 11, 9 ժամ, 11 րոպե։ Մենք բնականաբար կսկսենք նոր խաղ ժողովուրդ, վստահ եմ ես խաղը շատ հետ է խաղացե ու Far Cry խաղային սերիայի երևի թե ամենա տարբերվող խաղն է, նախագիծն է, որովհետև իր իրադարձությունները ավելի շատ իր վիզուալով տեղ են ունենում ինչ-որ Cyberpunk դիրույթում, ասես նա ասած, ու վիզուալով ինքը շատ տարբերվող է ամենայն դեպս, ու երևի թե սկսենք արդեն, ամեն պարագայում ես Սախրանյանյան թողմը նա, ես իրան ձեր չեմ տա, ու երևի թե կսկսենք միջին պարտությամբ, որովհետև չեմ կարծի թե ինչ-որ կարելի է շատ խորանալ այս խաղի մեջ։ Կսկսենք այս խաղը, կփորձեմ այս խաղը ամեն դեպքում բացատրելով խաղալ, ժողովուրդ չեմ, որպեսզի ավելի հետաքրքիր լինի, ու այսօր մենակ կկենտրոնանանք մենք պրոլոգի վրա։ Ну, 90-ականների ավարտն է, բայց խաղի գործողությունները իբր թե ապակայում են տեղ ունենում, ես շտապ եմ ասել, որ իբր 2007 թվականի ապագան է ներգրացնում ես խաղը։ Միջուկային պատերազմ է եղել ինչ-որ։ Պատերազմից հետո ինչ-որ ամերիկացի նոր զինվոր է, այսպես ասած ճագերտավոր ծնվել, ծնվել է իհարկե փոխաբերական իմաստով, ստեղ նկատի ունի, խոսքը ստեղ կվերաբերվի իհարկե մեզ խաղացողներիս, խաղային գլխավոր հերոսին։ Ում օգնությամբ մենք փորձելու ենք բացահայտել ամբողջ իրողությունը։ Rex Power, խաղային հերոսի անունը Rex Power, կիսամարդ, կիսամեքենա, կիբեր զինվոր ենք։ Այս փոքր նախաբաներ ինչ-որ, որը հլը կշարունակվի, մեզի ամենայն անվանականությամբ համապատասխան լաբորատորիայից ուղեցին ինչ-որ… Горзовичемների вайш сосац. Любой мужик позавидует. Я смотрю, у тебя одни мужики на уме. Мы почти у цели. Загружаю приказы терновника. Ваша цель проникнуть в бункер противника и достать планы их операций. Огонь на поражение. Уровень угрозы черный. Повторяю, черный. Требования Женевской конвенции игнорировать. Так кого нам нужно разнести, лейтенант? Неважно, сержант.
Но черный уровень означает одно. Там полно солдат. Хреновые новости, Спайдер. Тревога! Тревога! Ну, мы хантиры не ворвеси, не тапанцем хагараворки бункер, у ворошаки тавиал не ворвеснинг тегиц. Асканалу хамар, ты инш тегик унена арнасарак хамападасан хавайн тарацком. Այդ գործողությունները ինչ այս տեղիք ունենա անանուն կղզում, խաղը մեզի երբը չի նշետ է ինչ կղզու եմ ասենք հոսկը, ու խաղը սկսված ժողովությամբ, բայց ես շատ կուզենայի, որպեսի դուք մեկնաբանություններում գրեք, թե ձեն հետ կապված որոշակի խնդիրներ արդյոք կա, թե չկա, որովհետև ես նաուշնիկներով ճիշտ եք խաղամ, իմ համար կոնկրետ խաղի ձենը, որը շատ կամած է. Այդ շատեր հետ գրել եք, որ ավելի լավ է խաղի ձենը կամաց լինի, քան թե իմ ձենս լսելի չլինի, ամեն դեպքում կխնդրեմ, եթե կհետևեք ես վայն, անպայման մեկնաբանություններում գրեք. Երկուատ արդեն հայտնի կատարում է երաժշտական ես փոքր հատվածում խաղը մեզի հրանցրել ու վստահ եմ YouTube-ը մեզի առնվազն նախազգուշացում ուտա. Ну, Испания и Шкачка, и Харди, ты просто не очень часто менг. У каждого своя работа. Я ищу вход в бункер. А я их отвлекаю. Покажем этим уродам, как работают киберсолдаты. Пусть знают, что такое Марк 4. Веревица Ашхатанг. Нижний бункер Артен Цамок. Երաժշտությունն էլ շատ լավն է միջայլոց, շատ դինամիկ երաժշտություն են ստեղծել։ Խաղը ինչ նշեց է 2013 թվականին է թողարկվել, Far Cry թողարկումից մեկ տարի անց, Far Cry 3 Blue Dragon, արյունոտ Bishop Dragon, երեք թե Bishop հայերեն թարգմանությունը։ Ու սկսենք, առաջին միսիան երևի թե կատարենք ժողովուրդ Խաղը 2013 թվականին է թողարկվել, ինչպես նշեցի, խաղի նախագծմամբ զբաղվել է Ubisoft-ի Montreal-ի ստուդիան, հրատարակումը նույնպես կատարել է Ubisoft-ը ֆրանսիական։ Социальная реклама. Нажмите Enter, чтобы продемонстрировать свою способность читать. Ուստեղ որոշակի մեզի փորձեն ծանոթացնել խաղային բազային մեխանիկաներին։ Նաժմիցե պրապել շտավի բերեմիստի ձելը պո վերտիկալնեի դուգ է, պերեպրիգիվայա պրեպյաստվիա իլի լիանի։ Արզետ հրիշկներ։ Հետաքրքիր է իմ ինչալոց այն իմաստով, որ մենք ես պահին կոնկրետ որևէ գործողություն առաջ ձախ հետ և աջ չենք կարող կատարել, հետ հիմնավովիկը ու խաղն էլ հետաքրքիր ձևով մեզիք բացատ է, որ սեք մեկ ես կնոպկեն, որպիսի ես կատարեք, հետ էվյալ կնոպկեն, որպիսի մյուս գործողությունը կատարեք, հետ կնաշանակ որ մենք ինչը խաղը ամենասկզբից մեզի թելադրեց, մենք կիսա մարդ, կիսա կիբորդ ենք սպեսած ու նոր մեզի գործի են տնում սպեսած։ Թռնելը գիտենք, բզելը գիտենք, բայց լքայել եք, տեսեք ես քայել եք սրտնեմ ես պային, հալե ոչ չի տեղ ունենա ու այն նոր արդեն աբզորը մենք սովանք։ Տեղափոխումը ձեզ կտեղափոխի տարբեր տարածքները։ Բասկն է սովանք։ Բասացենք։ Уничтожьте всех киберсолдат, в очень часто полов киберзимволнерин. Ну, это я оранзин хаваинг, ничего же она кат вас это оринак фар. Верекиц, вороша гид тяжварутюн не шат кич фару, я не зиан хармарутюн не пат чарер хава, поэтс кани ора ван мича пес фар кайерекиц это мен хаву мен нуй механика, ничего хаву, да сош мези. Кайвесе, да, мы ничего артем парзели. Что
чтобы отметить врага, увеличьте масштаб, приближая цель, пока она не будет выделена. Ну, на Тесахациган, Нишваркра, Ерекум, Нейнген, аппарата Мер Церкви, выставим Кичек Жалову Шатерет, Лагисте Вартен и Прте, Канеормен Киберзимборен, Нейдерва, Зинчош. На Вортине смысл. История Тайса, значит, ивает лет, начиная с простого D6. Нажмите T, чтобы просить Тайс и отвлечь врагов. Тайса парка Ереки Собураган Кари, Айден Дранкайн, Табирак не пасторен. Որսենք սերիական սպանություն ունենք։ Հետաքրքիր է նաև այն, որ Far Cry 3-ում էս ամբողջ հնարավորությունները լրացուցիչ մենք բացելու ենք առանձին, իսկ էս Blood Dragon-ում այդ ամենը արդեն հենց ամենասկզբից մեզի խաղը առաջարկել։ Որսենք սերիական սպանություն կատարենք։ Այսինքն անաղմուկ երբ որ կմոտենանք Агарракохтин. Арачин спанели цвета, урмен манацадзин каровен шадавли арак, нюнкер спанен. Датчик обнаружения появляется, когда враги могут вас видеть. Шкалы заполняются, если враги начинают догадываться о вашем присутствии. Он начнет мигать, если вас обнаружили. Ну, парзель картиков. Наверное, чтобы не стрелять и чтобы прицелиться. Артем на зизенк тратится. Но оружие может различаться по режимам стрельбы. Его также можно модифицировать. Прицеливаясь, вы увеличиваете изображение цели и получаете шанс сделать более точный выстрел. Зенки от колбасбору шаги и хушумнерений. Спонсор данного рукоборства Киберсмазка Кобаяси. Кобаяси смазывая будущее. Իրականում Blood Dragon-ը նաև տարբերվի իր հումորային տեսանկյունից։ Используйте предметы и детали рельефа в качестве укрытий. Граната. Нажмите, чтобы парзе. Эс амена киберопи, теперь убивать плохих парней, стали еще веселее. Парзе, эс амена каровен керенте. Մեր առաջին զենքը, հետաքրքիր է, ուրիշ զենք ունենք, իհարկե, ու շատ էլ զենք է ունենք իմ միջոց, սա զենք էլ մեր մոտ է ես, ինչ կա չկա, գնացանք. Чтобы убить второго врага в поле зрения, нажмите после активации быстрого выстрела, нажатием F и меняйте сюрикен как настоящий киберниндя. Просто мы кадаринги. Сюрикена. Ну и на механикане, ничмак Far Cry 3-ում, օրինակ, ազատագրելու ենք, ասպես ասած, հենակետերը. Խաղը մեզի կառաջարկի, որպեսզի անվտանգության համար մենք առաջին հերթին ազդանշանային համակարգը շարքիցանենք, որպեսզի ագառակուրդը մեզի նկատելուց հետո լրացուցիչ ուժեր կուտակելու հնարավորություն չունենա. Спасен Каин автонансни. Хоть ты сапа. Ну, а мы тэпкам. О, ха-ха. Арачин маха унэцан пастырен, эли? Кистал свис спесэль, лочич. Лучше отключить сигнализацию,
Ага, караборты пальцами не защиты, сенчка, ну хаски цанка. Ага, мен тэпкум ага, караборты ерели, тэп таугнату баарсрацвили артэн. Айц его очинч. О, веревиц кипирагина. Blue Dragon-ը նաև իր ասես ասած վիզուալով սպեխոկավորը չին է վրեն որոշակի ուրեմն ասես ասած ոգևորություն կամ ինչ-որ ազդեցություններ ունի նաև 80-ականների ֆիլմերի ժողովրդան ու օրինակ մասնավորապես իմ համար ինքը շատ կա ասոցացվի հատկապես Ron filmeriz. Ortam pilot karakterine mi desek? Это жварка, наверное, батя. Ну, из базы мы Solve and spawning. Шадушка, наверное. Чернок, почему не сказали, что это Омега? Это уже не Омега. Лоун спятил, вы должны знать почему. Соберите данные с сервера в бункере. Агарагорт не ринчо. Омега կազմակերպության ներկայացուցիչներ են, այդ կազմակերպությանը մենք արդեն կանդրադառնանք Ոպս հաջորդ հատվածում ժողովուրդ ջան Так ты готов садить старика пулю? Давай доберёмся до места, а там разберёмся, что к чему. Գնացին Մեծ ամեն ինչ կփորձենք բացադրելով խաղը Сейчас мёрт. Берём гречи караги. Ох, блин, чушка, наверное, пойдёт. Пулим его чекнер на миссон. Սոնը հրետանին էլի Սպայդերը մեր ընկերն է, բերևը ծուսկուտա իրակի անկերի մակարդակը ու մեր խնդիրն է Հորձանք ընպեսեն էլ ինքը չմահանում Բաց Դիպե տուդա, վալիտ սեղ ուբլուտքով պոչստույու Угу. Нашим кагарагов не ничего. Ничего ли снайперы у меня интересны те. Ух. Ничего, он там цанцы не учит спавнить кагарагов-то. Մեր հագարագորդները են կիբորդ, կիբորդներ ինչ-որ Սպասեր հագարագորդները երելի թե մենք ներկելի հատվածով դերտանք, բայց ոչ Բայց որ հագարագորդները շատ ուշկը մահանան, այդ հաստատ է, զգալի է
Ярги этот пальца дырвешь, соворадан марты чем. Մեկնաբանություններում գրեք ժողովուրդ իմ համար հետաքրքիր օրինակ դուք խաղացել եք ժամանակին Blue Dragon-ը ու առհասարակ իմացել եք այս խաղի մասին spin-off-ի Ubisoft-ը իհարկե կսիրի իր խաղերի հիման վրա spin-off-եր հանել ու Blue Dragon-ը իհարկե միակ spin-off-ը չէ որ Far Cry-ից կա մեզ պետք է վերևել ընկերելի թե հաչվե թե մեր ընկերներ իջավ ներքև լավ մեր ընկերներ իջավ ներքև մենք ստեղ փորձենք ճամբուրները բացենք ու քանի օր է ժամանակին խաղացել է լիցենզիոն տարբերակը իմ մոտ Ubisoft Connect-ում խաղային ամբողջ նվաճումները արդեն բացված է ծանոթ դեպքում այն ինչ կտեսնենք կփորձենք բացել ուրամել եմ գերը, ուր հասա երկար խաղ չէ ինչ այլոց գլուտ դրագնը, մբես որ իմ կարձիքով երեկ մի 15 մասով կարելի է վերջացնել ում ստեղ Красное копье, баллистическое. Я думал, эту дрянь всю списали. Я слышал, их еще используют. Для проверки новых боеголовок в канадских пустошах. И что внутри? Баллистик, хаштира. Բալիստիկ հրթիռ է, հենց այս հրթիռը բացահայտելու նպատակով էինք մենք եկել այս բազան ընկերը Տվյալները հեռացում են. Старшим нехорошо, братишка. Тревога. Попытка взлома в бункере Кэмпбелл. Введите пароль. У вас 20 секунд. Спайдер. Черт, да знаю, я знаю. 5, 4, 3, 2. Ну, если нашанагет, то Хагарагурте я харгет гидем мэр кэтнавэл уварьем, бэс ор окнакан ужер ерэви, тэ уваркетсин мэр вэра. Բայց ամեն դեպքում բալիստիկ հրթիռը սկսեց աշխատել ու ինքը իր գործն արեց։ Давай. Задача: прикрыть лейтенанта Брауна при взломе системы. Որպեսզի համակարգը կոտրել լեյտենանտը, մենք այդ ընթացքում Spider, ты обязан выжить. У тебя дома жена и ребёнок. Փորձելու ենք ուրեմն պաշտպանել իրան։ Скажи им: скажи, я погиб за свободу. Сам всё и скажешь. Понял меня? Вот так. Контрольная точка. Так, я прошел первый уровень защиты микроботов. О, Хагарагурт, Хагарагурт, мне достаем из счета. Ничего не шевую, Мичай Люц. Поэтому, просто, мы получим на комменты. Обеси, Арачи, Дранка, Хасны, Павардин. Ժամանակ է պետք, մենք դեռ փորձենք այդ ժամանակը շահել քո համար։ Ոչ փամփուշ չունենք, այն ինչ որ։ Համարյաթե վերջացրել է երևի թե։ Արդեն հագարագորդը մեզի չեն շեց Ու իմ յորջիկներն էի կան սախ հեջ Հոպ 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 սպանեցին Ահա դա
Спонеться, хомайда, спонеться. Але чин споне. Лорд Воджен Джоуд, 5 шотс under Морди. Вещь чопис. Вещь хот воз шотс under ish. Хомайда мернинг. Соберись, лейтенант. Что делать дальше? Черт. Вертодром 7-3. Срочная эвакуация. Лейтенант Браун ранен. Вертодром 7-3 уже в пути. Рекс, слишком много данных. ИИ поврежден. Кровь! Удар по штабу. Предстартовый отсчет. Скажи, что мне делать? Запуск идет автоматически. Найди главный пульт. Разломай блок зажигания на пульте! Стреляй по мозгоблоку! Рек, стреляй! Ну, а макарки кодрили спецсад, что хаджо вав лейтенанты мод, инка в яворум стацав. Ну, а врача дранка авардин хастанеле, артем, мэнк прикадаренк. Ուստի հարահանգավորեցին ինչ պետք է կատարենք իհարկե։ Դա բերից ստոպանիլի ուպրավլենիա ռակետեի։ Ոչել հաստրինք մենք ստեղ Մորի Հալա ադապտացվելու խնդիր իրականում կաժող Մինչև անգամ ճիշտ է Վարքրա 3-ից հետո անմիջապես Աղպես է սուտ է իստվեցիր Ես իարգ է պասկ թողանք մենք Վերևը ծուսկուլ է թե ուդ է, ուզեմ նա մետ հասկնամ Ստեղից պախնենք Վերևը ծուսկուլ է ամեր Աստրեց ինք մեր խոսքով Բայց քիչ առաջ մեզի արհասարակ ծուստվին որ հերթիրը իպր վերև կնաց, բայց Հաղ ու բում խաղ ընթացքում ամեն տեպքում ծիսկուտանոր հրտիրը տեղում է Հետ հաշվարգը կանգ է արնված էլի, այսինքն մենք կասեցրինք հրտիրի թերիշկը Նուստեղ մեր ուղաթիրը վերթարվավ, էվակուացիան այսինքն մեզի տարհանումը չէ վարգվավ ու մենք ես պահին մնացինք կղզում։ Մենք ես կանով արդեն ավարդում ենք խաղը ժողովուրդյան, որպես նախապան բավականին երկար խաղային մաս ունեցանք, հաջորդիվ արդեն կսկսենք կենտրոնանալ բուն առաջադրանքների վրա ու կփորձենք բացատրելով, հասկանալով առհասարակ խաղի գործողությունները, ու ավարտենք հասցնենք ավարտին։ Գրեք մեկնաբանություններ, թողեք ձեր կարծիքները, լայքեր, բաժանորդագրվեք, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ հատվածում, հաջողություն բոլորին։ Что? Они послали убить меня? Вас?
Вот кто! Настоящие безумцы! Дарлинг, это два настоящих Марка 4. Экстра-класс! В прошлом. Я знаю, что случилось с вашим лицом. Да, плата за силу. Она злая, капризная стерва. Зато тигрица в постели. Сэр, что случилось? Нам сказали, вы дезертировали. Наверное, ошибка. Даже после ядерной бомбардировки Канады и захвата Австралии мир полон пацифистов. Мы утратили ориентиры, господа. Наше правительство говорит о примирении с красными. Но я нашел способ восстановить баланс. Рекс, он точно псих. Что вы должны были сделать со мной и Омегой, а? Что известно в Вашингтоне? Простите, сэр, при всем уважении. И вы купились на их гнусную ложь? Очень жаль. Ты скачал мой сервер себе в мозг? Пошел ты! Я знаю, что ты задумал. Марки 4 всегда были слишком независимы. Какого хера? Вот да! Любого можно укротить или заткнуть навсегда! Ты труп. В серию Марк 4 вложен весь мой боевой опыт. И знаешь что? Вот еще и мое благословение.